Միսիայի հետ շատ համատեղելի լինելու, հա, թեթևացնել բուժել, թեթևացնել վիճակը եւ տարապանքը իհարկե համատեղելի է, եւ եթե նպատակը դա է, եթե միսիան դա է, ապա համակարգը միշտ կարող է փոփոխվել այնպես, որ դա լինի համատեղելի եւ ներառի դա։ Եթե իհարկե համակարգը դա չի դնում որպես իր նպատակ, ապա խնդիրները դառնում են անլուծելի կամ անհաղթահարելի։ Մենք պետք է ասենք, որ շատ ուրախ ենք, որ համակարգը այդպես չի դնում հարցը, եւ թերևս դժվարությամբ, թերևս ինչ-որ խոչընդոտներով, բայց համենայն դեպս գաղափարապես հասկացվում է թե կարևորությունը եւ թե նպատակը եւ թե արժեքը այս ուժողության։ Եվ մենք ունենք շատ լավ համագործակցություն նախարարության հետ, պետական, Երևանի պետական բժշկական համալսարանի հետ, ոստիկանության հետ համագործակցություն, մեր սոցիալ նախարարության հետ, ոստիկանության հետ համագործակցություն կա, մի քիչ դեռ խնդիրները շարունակում են լինել, բայց համենայն դեպս առաջընթացը կա։ Իսկ համատեղելիությունը կախված է նրանից, ով է, ինչն է նպատակը։ Եթե նպատակը ուժել, օգնել, ապա հարց չկա, կարելի ամեն ինչ անել։ Իհարկե կարող են լինել խնդիրներ գումարային, կարող են լինել խնդիրներ ադմինիստրատիվ, բայց դա լուծելի հարց է։ Այդ պալիատիվ խնամքը բավականին թանկ բուժօգնություն է համարվում, հատկապես մեր պես երկրների համար։ Ինչ միջոցների հաշվին մեր երկիրը կարող է այդ ծառայությունը տրամադրել։ Գիտեք, հաշվարկներ կան, եւ այդ հաշվարկները արված են, եւ երևի թե կարելի համոզիչ ասել, որ այդ կարծիքը մի քիչ չարաշահվում է եւ մի քիչ տեղի չունի, որ ինքը այնքան ավելի թանկ է, քան որևիցե ուրիշ բուժօգնություն ներկայիս մատուցվող թոքախտով կամ քաղցկեղով կամ ինչ-որ անբուժելի կամ երկարատև օրգանական խաթանումներով, կամ հիվանդներով։ Այնպես որ դրանք դա չափազանցված է, իհարկե պետք է հաշվել, պետք է տեսնել։ Կան շատ, շատ մատչելի դեղորայք, իհարկե, եթե մենք խոսում ենք հավերով մորֆինի մասին, դրանք բավական թանկ են, բայց կան շատ ավելի մատչելի դեղորայք, որ ունի նույն էֆեկտը, չունի մեծ հաշվով չի տարբերվում այդ ավելի թանկ պրեպարատներից, այնպես որ նա գիտությունն է զարգանում, եւ երկրորդը այդպես չի, որ դրանք չկան ավելի ժամ տարբերակով։